Մարդ ես, այսօր մամուլի ազատության միջազգային օրն է, այս արդիվ մենք Ֆակտոր TV-ի եթերում զրուցելու ենք ազգային ժողովի քայլախմբակցության պատգամավոր և մեր նախկին գործընկեր Սիսակ Գաբրիելյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Գաբրիելյան։ Բարև ձեզ։ Առաջին հարցը, որ հետաքրքրում է, ինչպես է գնահատում մամուլի ազատությունը Հայաստանում։ Շնորհակալ եմ ես առիթի համար, նախ շնորհավոր եմ նախկին ներկա գործընկերներին։ Ներկայիս մամուլի ազատության վիճակը, կարծում եմ, ոչ միայն ես, այլ նաև մեր միջազգային կառույցները, որ արդեն մինչև տարեվերջ, հատկապես մամուլի ազատության այդ ինդեքսով մամուլի ազատության վերաբերյալ իրենց կարծիքները տվող միջազգային կառույցներն են կարձանագրեն, իմ խորին համոզմամբ դրական տենդենս կլինի։ Ես կարծում եմ, որ այո, իսկապես այսօր մամուլը ազատ է, խոսքը մամուլի մասին է, որովհետև շատ կարևոր է, կարծում նաև մեր հետագա այդ հարցերի ընթացքում այդ հարցը կշոշափվի, արդյոք մամուլը, որն է մամուլը, ինչպիսի պաշտպանության երաշխիքներ պետք է ունենալ, բայց իմ խորին համոզմամբ, այո, այսօր մամուլը իսկապես ազատ է, այլ հարց է, որ ազատ մամուլը դեռ այնքան էլ անկախ չէ։ Մի այսպիսի հարց, ձեր կարծիքով մամուլն այսօր ավելի շատ վնասում է նոր Հայաստանի կայացմանը, թե օգնում։ Այս հարցի վերաբերյալ թերևս տարբեր են կարծիքները, չեմ թաքցնի, այո, նաև իշխանության մեջ կան տարբեր տեսակետներ պատգամավորների մոտ։ Ես ինքս լինելով նախկին լրագրող կարող եմ ասել, որ երբեմն, այո, հիմնականում ապատեղեկատվությունը որոշակիորեն մարդուն կաշկանդում է, որոշակիորեն մարդումը ստեղծում են այնպիսի հոգեվիճակ, որ որովհետև ամեն դեպքում բոլորս են պաշտոնյաների մոտ, ստեղծում է այնպիսի հոգեվիճակ, որ այո, երբեմն քո արած գործը չարժևորելը եւ դու տեսնում ես մամուլում, քեզ մոտ հոգեբանորեն որոշակի կճվածություն է առաջանում, բայց ես ինքս որդեգրել եմ մի սկզբունք, ինձ համար ապատեղեկատվության այդ մանիպուլյացիաների լավագույն միջոցը իմ խորին համոզմամբ կրկնակի եռանդով աշխատանքն է, այսինքն միայն աշխատանքով դու կարող ես հասարակությանը տվյալ դեպքում ապացուցել, որ այնինչ լուսաբանում է մամուլը, այնքան էլ այսպես իրական կյանքի հետ որևէ աղերս չունի, եւ շատ դեպքերում, երբ օրինակ մարզային այցելությունների ընթացքում, երբ հանդիպում եմ քաղաքացիներին, իրենք էլ պարբերաբար ընթերցում են տվյալ տարբեր տեսակի մամուլներով, կարծասած են լինում որոշակի այսպես, հա, թերությունների մասին, ապատեղեկատվության մասին, իրենք ինձ մի այսպեսի բան են ասում, ասում են, օրինակ, մեզ համար լավագույն, չգիտեմ, այսպես մամուլի այսպես տեսակի, օրինակ, այնինչ մենք տեսնում ենք մեր աչքի առաջ, օրինակ, ցույց են տալիս ճանապարհները եւ ասում են, որ մենք տեսնում ենք, որ նմանը չունեցող ճանապարհաշինարարությունը իրականացում մեր համայնքում միջպետական ճանապարհներին, եւ մեզ համար սա լավագույն այսպես ցուցիչն է իշխանության գործունեության նկատմամբ։ Բայց նույնպես եմ ասում, ամեն դեպքում այդ վատ ինֆորմացիան ինքը որոշակիորեն եւ պաշտոնյաների մոտ, եւ նաեւ այո, հասարակության մոտ որոշակի նստվածք տալիս է։ Ես ամենևին դեմ չեմ քննադատությանը, այսպես հա, ավելին ասեմ, այսպես սուր կոշտ քննադատությանը, մի բան ինձ իսկապես մտահոգում, այդ ապա տեղեկատվությունը, չճշտված նորությունները, եւ հատկապես, որ այդ չճշտված տեղեկությունը ինքը արդեն որպես փաստ արտացոլվում է հիմնականում հենց վերնագրերում նյութի, եւ շատ ժամանակ մարդիկ արդեն այս համատարած, այս ապա տեղեկատվության ֆոնին երբեմն անգամ միայն այսպես վերնագիրն են ընթերցում, եւ ամեն դեպքում հոգեբանորեն ես կարծում եմ իրենց մոտ որոշակիորեն դա նստվածք է տալիս, եւ շատ դեպքերում գուցե նաեւ մարդիկ դա անցալում են որպես օբյեկտիվ իրականություն, բայց բոլորս էլ հասկանում ենք, որ դա այնքան էլ այդպես չէ։ Կարևորում եմ նաեւ այստեղ քաղաքական գործիչների դերակատարությունը, հատկապես մեր ընդդիմադիր գործընկերները, օրինակ ես այսօր նկատեցի, որ իմ ընդդիմադիր գործընկեր Էդմոն Մարուկյանը շնորհակալական խոսքեր հղել կառավարությանը ամիսներ առաջ իր արտահայտած այսպես ավիաընկերությունների վերաբերյալ իր դիրքորոշման համար, սա շատ կարևոր եւ շատ լավ մշակույթ է իսկապես, որ այո, մարդիկ ընդունում են, որ եղել է խնդիր, քննադատություն, բայց երբ այդ խնդիրը լուծվել է, իրենք նաև արձագանքում են։ Մի բան, որը ըստ էության չի անում, հա, որոշ մամուլ չի անում, այսինքն, երբ որոշակի ապատեղեկատվություն է տարածվում, դու հասկանում ես, որ եթե գնաս դատական ճանապարհով, բողոքարկես կամ հերքում պահանջես, հետագայում նաև պատվի եւ արժանապատվության հայց ներկայացնես, ինքը կարող է տևել տարիներ, իսկ այդ ընթացքում միևնույն է, այն ինչը որ արդեն գրվել է, արդեն հասարակությունը կարդացել է, միևնույն է, դա շատ դժվար է վերականգնել։ Այս առումով դրա համար իմ կարծիքով մամուլը նախ եւ առաջ ինքը պետք է գիտակցի, որ ինքը պետք է լինի մամուլ, եւ երբ լինի արդեն ինքը որպես կայացած լրատվամիջոց, ինքը կօգտվի օրենքով իրեն այսպես, հա, երաշխավետ պաշտպանության միջոցներից, օրինակ վերջին վառ դեպքը Հայելի ակումբի նկատմամբ, գիտենք, հարուցվել է քրեական գործ, կարծես թե արդեն մեղադրանքի առաջադրվել, որովհետև այստեղ իսկապես մենք գործ ունենք մամուլի հետ, եւ
այն մյուս, այսպես լրատվամիջոցների անվան տակ հանդես եկող այդ կայքերը, որոնք այսպես սնկի նման աճում են եւ սնկի նման էլ կարծես թե կարճ կյանք են ունենում, իրենք էլ պետք է գիտակցեն, որ եթե իրենք ուզում են, որ իսկապես պաշտպանված լինեն պետության կողմից, իրենք պետք է գործեն այսպես մամուլի խաղի կանոններով, որովհետեւ չի կարող ոչ մամուլը ունենալ նույն պաշտպանության միջոցները, ինչ օրինակ կայացած մամուլը։ Ինչեր էս չի ձայնագրվում, մի բան ասեմ, ավելի հաճախ ինձ հայ։ Հա, օքեյ։ Իմ հաջորդ հարցը անդրադարձակ հայերի ակումբի դեպքին, որը որի հանդեպ կատա հարցակումը հոկտեմբեր 5-ին տեղի ունեցած ծվերով հարցակումը դատապարտել է լրագրողական 9 կազմակերպություն Հայաստանում գործող, ըստ ձեզ ինչ պետք է արվի, որ սա լինի վերջին հարցակումը մամուլի հանդեպ։ Ես ավելացնեմ, որ ոչ միայն ըստեղության կազմակերպությունը, այլ նաև իմ քայլը խմբակցության, ըստեղության խմբակցության անունից չեղավ այդ հայտարարությունը եւ նաեւ մյուս խմբակցությունների կողմից, բայց անհատ падգամավորներով, թե Facebook-յան էջում, թե նաեւ լրատվամիջոցներին, եթե առիթ է եղել, մենք նույնպես դատապարտել ենք։ Գիտեք, ես չեմ կարող ասել ինչ պետք է անել, որ այլևս չկրկնվի, որովհետև ես ինքս չեմ հավատում դրան, որ նման դեպքեր չեն կրկնվի, որովհետև նամանատիպ իրավիճակներ կարող են լինել նաև այսպես զարգացած երկրներում եվրոպական, որտեղ մամուլը հայաստանյան մամուլից էլ ավելի պաշտպանված է, բայց նման դեպքեր լինում են։ Ինձ համար կարևորը ոչ այնքան նմանատիպ դեպքերը բացառելն է, այլ հասկանալի պատճառով իհարկե, որ չեն կարող իսպար բացառել նման այսպես դեպքերի արկայությունը, այլ նմանատիպ դեպքերին օրենքի տարին համապատասխան այսպես բաժից միջոցառումներ ձեռնարկելը տվյալ դեպքում, այո, ասացի քրեական գործը հարուցված է եւ կարծում եմ սա հենց լավագույն այսպես միջոցն է մյուս քաղաքացիներին, որ իրենք արդեն այս աչքի առաջ կունենան, որ նմանատիպ վարքագծից դրսևորվող դեպքում իրենք նույնպես կարժանան նմանատիպ այսպես պատասխանատվության կենթարկվեն։ Սա կարծում եմ հենց լավագույն միջոցն է եւ բոլոր աշխարհում էլ ընդունված է, որ ինքը պետք է պաշտպանվի ըստ էության օրենքի միջոցով եւ նաեւ հասարակության կողմից որոշակի այսպես արձագանքը նմանատիպ վարքագծի վերաբերյալ բացասական մեկնաբանությունները, գրառումները եւ այլն իրենց վերաբերմունքը արտահայտելու դեպքում կարծում եմ սա նույնպես խթան կհանդիսանա, որ հնարավորինս նվազ լինեն նման դեպքերը, որովհետեւ նորից եմ ասում, ես կարծում եմ, որ իսպար բացառել նման դեպքերի հնարավոր հետագա այսպես կրկնությունը դա պարզապես կլինի իմ կողմից այսպես բարի ցանկություն։ Պարոն Գաբրելյան, ո՞րն է ձեզ նոր Հայաստանի մամուլի թիվն եք մարտահրավերը։ Ես կարծում եմ հենց քիչ առաջ իմ նշած այդ սկզբունքն է, այսինքն առաջին մարտահրավերը մամուլի համար, որ ինքը նախ պետք է փորձի ձգտի կայանալ, դառնալ որպես զանգվածային լրատվության միջոց։ Սա է ամենակարևոր թերևս իմ կարծիքով մամուլի մարտահրավերը, որովհետև ըստ էության, երբ մենք ուսումնասիրում ենք նաև միջազգային փորձը, տեսնում ենք, որ այնպես չի, որ մեր մոտ այսպես օրենքները կամ պաշտպանության միջոցները նվազեն, քան օրինակ ժողովրդավար շատ երկրներում, ավելին այսօր օրինակ Ֆրանսիայում, Գերմանիայում, Մեծ Բրիտանիայում այնպիսի նոր սահմանափակումներ են, հատկապես այդ fake news-երի մասով իրենց երկրի պարլամենտների կողմից ընդունվում, որ դու հասկանում ես, որ մենք դեռ մի բան էլ ավելի ազատական ենք, ավելի լիբերալ ենք այս հարցում, բայց այնտեղ իրենք եկել են այն համոզման, որ ըստ էության արդեն կամիշ են, որը վտանգ է սպառնում արդեն ազգային անվտանգությանը եւ նաեւ մեր համանդրությամբ ըստ էության խոսքի ազատությունը դա բացարձակ այսպես իրավունք է, բայց ինքը նաեւ կարող է սահմանափակվել հենց այդ օրինակ ազգային անվտանգության հասարակական կարգի պահպանության եւ այլ եւ այլ որոշակի դեպքերում, այսինքն իրենք հասկացել են, որ եկել է մի կետ, մի կետի է հասել այդ մամուլը, որ արդեն fake news է ասվածը, ինքը չի դասակարգվում որպես մամուլ եւ հետեւաբար եթե ինքը մամուլ չէ, ինքը չի կարող օգտվել պաշտպանության այդ միջոցներից։ Ամփոփելով միտքս, այո, կարծում եմ, որ մարտահրավերը հիմնական կա նաև տեսակետ, որ ինքնակարգավորման որոշակի մարմիններ պետք է ստեղծեն, այսինքն հնարավորինս պետությունը պետք է, իշխանությունը պետք է զերծ մնա որոշակի այսպես ներգործության միջոցներից, որովհետև ամեն դեպքում մեծ է վտանգը, որ դա կարող է ինչ-որ պահի գրաքննության որոշակի տարեր իր մեջ ներառել։ Պետք է լրագրողական հանրույթը կայանա, իրենք իրենց մեջ ձևավորեն որոշակի կլինի դա հասարակական կազմակերպության կամ մեկ այլ ֆորմատով, բայց իրենք պետք է նախ եւ առաջ իրենք իրենց ինքնակնդադատ լինեն եւ չվախենան իրենց գործընկերոջ նկատմամբ թույլ տված, իրենց գործընկերոջ թույլ տված որոշակի այսպես էթիկական նորմերի խախտումների եւ այլ այսպես անվտանգության այսպես նկատառում անվտանգության կանոնները խախտելու դեպքում իրենք կարողանան հենց իրենք արձագանքել, որովհետեւ նորից եմ ասում, դա միայն օգուտ կբերի իրենց։ Պարոն Գաբրելյան, ինչպես պետք է սահմանել որն է մամուլ եւ որը ոչ, եւ այս առումով օրենսդրական կարգավորումներ լինելու են, թե ոչ։
Օրենսդրական կարգավորումները ստեղության կան, մենք գիտենք, որ 2000-ականների սկզբին է զանգվածային լրատվության մասին օրենքը ընդունվել, այնտեղ զարմանալի է գուցե, բայց ըստ էության, այսպես online մեդիայի վերաբերյալ կարգավորում գրեթե բացակայում է, այսինքն մենք ունենք դասական հեռուստատեսություն, ունենք թերթեր, ունենք ռադիո, բայց այնինչ այս 20 տարվա ընթացքում զարգացել է համացանցը, կան արդեն ամենատարբեր հաղորդակցության միջոցներով տարածվում է ինֆորմացիա, որը ըստ էության իր բնույթով զանգվածային լրատվության միջոց է, բայց այդ օրենքի տեսանկյունից ինքը չի համապատասխանում դրան։ Օրինակ Telegram-ի տարբեր ալիքներ կան, որոնք նույնպես լրատվություն են փոխանցում, կամ նույն այդ ինտերնետային կայքերը, որոնք ըստ էության հաշվի առնելով այդ օրենքը, որ ավելի վաղ է ընդունվել, եւ այն ժամանակ մատրի վրա հաշված մի քանի այսպես լրատամիջոցներ կային, որոնք նաեւ իրենց լրատվությունը տարածում էին համացանցի միջոցով, հիմա կարծում եմ նախ եւ առաջ այո անհրաժեշտություն է առաջացել նաեւ կանոնակարգելու online մեդիայի հատկապես այսպես կարգավորումները, որովհետև իրենք փաստացի դուրս են մնացել եւ երբ իրենք արդեն փաստացի դուրս են մնացել, գալիս է իմ նախորդ ասած միտք, այսինքն իրենք արդեն դասական առումով չեն համարվելու զանգվածային լրատվության այդ միջոց եւ հետեւաբար պաշտպանության միջոցներից էլ չեն կարողանալու օգտվել կամ շատ դժվարությամբ են կարողանալու օգտվել, որովհետև եթե օրինակ հարուցվի քրեական գործ, հատկապես քրեական իրավունքում ինքը պետք է խիստ որոշակի լինի, քննիչը պետք է հասկանա գործ ունի մամուլի է, թե պարզապես գործ ունի մի քաղաքացու է, որը ունի մեծ լսարան իր Facebook-յան էջում եւ պարզապես ինֆորմացիա է տարածում։ Հիմա այս դեպքում, եթե նրա նկատմամբ ոտնձգություն լինի, շատ դժվար է տալ քրեա իրավական գնահատական արդյոք դա անձի դեմ էր ուղված, թե լրատվամիջոցի։ Այս առումով աշխատելու շատ տեղ ունենք։ Հիմա գիտեք, արդեն իսկ մշակման փուլում է եւ ավարտական փուլում է մի շարք կազմակերպությունների հետ համատեղ։ Վահագն Թևոսյանը աշխատում է իրենց հետ, մշակում են հեռուստատեսության ռադիոյի մասին նոր օրենքը, կարծում եմ սա ավելի առաջնային է դրված, որովհետև հաջորդ տարի արդեն այդ նոր լիցենզիայի տրամադրման տարին է գալիս, իրենք առաջնահերթությունը տվել են հեռուստատեսության եւ ռադիոյին, բայց արդեն այդ նույն կազմակերպությունների մեր միջազգային դոնորները, օրինակ վերջերս մենք այցելեցինք Չեխիայի Հանրապետություն, իրենց հրավերով ցանոթացանք իրենց կարգավորումներին, իրենք այնտեղ ունեն ինքնակարգավորվող մարմին, կարծում եմ այս հեռուստատեսության ռադիոյի մասին օրենքից հետո հետագա արդեն մեր աշխատանքը ուղված կլինի այդ օնլայն մեդիայի կարգավորումներին։ Այսինքն այստեղ եք մտածում ինքնակարգավորող մարմին ստեղծելու մասին։ Սա բարդ հարց է իրականում, ինքնակարգավորման մոդելը ըստ էության իմ խորին համոզմամբ առայժմ աշխարհում հաջողություն գրանցած լավագույն մոդելներից մեկն է, բայց թե որքանով դա կարող է կարգավորվել Հայաստանում, որքանով դա կբերի այն նպատակին, որը մենք ուզում ենք, որ ծառայի, դժվարանում եմ ասել, ամեն դեպքում հասարակական կազմակերպությունները դեմ չեն դրան, բայց կա այստեղ մի օրինակ հետաքրքիր, նաև հակափաստարկ լավ ստեղծեցիք այդ ինքնակարգավորման մարմինը, պայմանական գործեց, օրինակ, չգիտեմ, պայմանական անունով, ասենք մի կայք, GTM ինչ-որ կայք, եւ ինքը չցանկացավ համագործակցել իր հանրույթի, հա, այդ ինքնակարգավորման մարմինի հետ, ինչ պետք է անի։ Այստեղ կա տեսակետ, որ այդ դեպքում միևնույն է, արդեն ստիպված լինել պետությունը միջամտել։ Դրա համար ինքը շատ բարդ է, եւ այս մամուլի հարցը ընդհանրապես ոչ միայն Հայաստանում, ասում եմ ամբողջ աշխարհում, հատկապես այս համացանցի տարեց տարի արդեն ավելի է, հա, տարածվում այդ համացանցը, եթե օրինակ 5 տարի առաջ մինչև 40 տարեկան քաղաքացիներն էին, ապա հիմա արդեն օրինակ իմ հայրիկը նույնպես համացանցի միջոցով են ստանում ինֆորմացիա, այսինքն բնակչության արդեն մոտ 50-60 եւ ավել տոկոսն է օգտվում համացանցից, եւ այստեղ շատ անելիքներ կան, բայց միայնակ որ ասեմ կարող ենք մենք այսպես նոր մոդել հորինել, մի քիչ բարդ կլինի, կարծում եմ պետք է լրացուցիչ ուսումնասիրենք միջազգային փորձը, օրինակ նախատեսում ենք նաև նոյեմբերին այց կատարել Մեծ Բրիտանիա, տեղում ծանոթանալ նաև իրենց կարգավորումներին, որտեղ այնտեղ է բավական հետաքրքիր կարգավորումներ կան մամուլի մասով։ Կարծում եմ այս այցերի ընթացքում են որոշակիորեն ամեն երկրից, եթե փորձենք մի փոքր այսպես, հա, լավ կարգավորում կոպիտ հնչում, բայց քաղել եւ փորձել տեղայնացնել հայաստանյան պայմաններին, ինչ որ բան կստացվի, բայց շատ բարդ է։ Ձեր նշած երկրներում Չեխիա, Մեծ Բրիտանիա, անկախ մամուլ որպես այդպեսի կա, որքան ես տեղյակ եմ, Հայաստանում ինչպես կարող է մամուլը անկախ լինել, եթե ունի այնուհանդերձ ֆինանսավորման խնդիր, որովհետեւ նույնիսկ մեծ լրատվամիջոցները մեր մոտ չեն կարող հպարտանալ մեծ ֆինանսներ ունենալու։ Այո, շատ բարդ է, օրինակ Չեխիայի Հանրապետությունում իրենց հանրային հեռուստաընկերությունը ֆինանսավորվում է ուղիղ քաղաքացիների կողմից։
մերը նույնպես համարվում է ստեղության հանրային հեռուստաընկերություն, բայց ֆինանսավորվում է պետական բյուջեից, այսինքն միևնույն է օրենսդիրը մենք ենք հաստատում, եւ այստեղ խոսել բացարձակ անկախության մասին կարծում եմ իմ կողմից պարզապես կլինի սուտ խոսել եթերում։ Իրենց մոտ օրինակ ուղիղ քաղաքացին է վճարում, այսինքն չի վճարում բյուջեին, այլ քաղաքացին ինքը, եթե ունի տանը հեռուստացույց, մեկ հեռուստացույցի համար այնտեղ մոտավորապես մեր գումարով 2500 դրամ ամսական վճարում էր հեռուստաընկերության, եւ հետեւաբար երբ մենք զրուցում էինք այդ հեռուստաընկերության տնօրեն հետ, ինքը ասում էր, հարց էինք տալիս, ասում ենք չի լինում, օրինակ ձեզ իշխանությունից, նախարարություններից եւ այլն զանգարեն եւ ասեն այս մի բանը, ինքը շատ զարմացավ այդ հարցից, որովհետեւ ասաց ինք ինչ կապ ունեն ինձ հետ։ Իմ ֆինանսավորողը քաղաքացին է, միայն քաղաքացին կարող է ինձ պահանջել, օրինակ այս հաղորդումն եմ ուզում ունենալ կամ այս հաղորդումը ինձ դուր չի գալիս, եւ ունեն հատուկ այդպես հանրագրերի բաժին, որտեղ քաղաքացիներն ընդունում էին, ավելին ունեն հեռուստաընկերությունը ոմբուդսմեն, որը հանդիպում էր քաղաքացիներին, լսում էր դժգոհությունները, այսինքն այնտեղ միակ իրենց կաշկանդվածությունը քաղաքացին է, որը իրեն վճարում է։ Հայաստանի պարագայում եղան փորձեր, հիշում եմ, կարծես թե առավոտ օրաթերթներ, որ սահմանեց բաժանորդագրային վճար, բայց ինքը նաև այս պայծությամբ կարծես թե լրատվական ռադիոն ունի որոշակի նման բաժանորդագրային վճար, ինքը փաստացի դեռևս չի գործում։ Դա կարծում եմ լավագույն միջոցներից մեկն է, բայց ամեն դեպքում պետք է նաև հասկանանք, որ կան նաև փոքր լրատվամիջոցներ, որոնք ցամար շատ դժվար կլինի այդ բաժանորդագրության վճար սահմանել եւ քաղաքացիներից գանձել այդ ինֆորմացիայի տրամադրման համար գումար։ Պարոն Գաբրելյան, պետք է մեր զրուների մասին օրենքում ընդունել մի դրույթը, ըստ որով զրուներին պատտադրեն բացատրել բացահայտել իրենց իրական ֆինանսավորողներին։ Այս պայծությամբ էլ կա այդ պահանջը, բայց չբացահայտելու դեպքում նախատեսված են այնպիսի չնչին տուգանքներ, որը ստեղության դրատամիջոցը գուցե նախընտրի չբացահայտել իր աղբյուրը եւ վճարել օրինակի համար այդ չնչին տուգանքը։ Այս տուգանքները պետք է մեծացնեն։ Կա այդ տարբերակ, այո, տուգանքներ կան, նաև այլընտրանքային այսպես մեխանիզմներ, օրինակ վերջերս այդ ռեգիստր համակարգում, երբ պետք է ազատականացվեր եւ դրատվամիջոցներին տրամադրվեր ինֆորմացիա տնտեսվարողների վերաբերյալ, պահանջ կար, որ օրինակ դրատվամիջոցը, եթե ցանկանում է օգտվել անվճար այդ ինֆորմացիայի բազայից, ինքը պետք է գնա եւ հաշվառի որպես դրատվամիջոց։ Այսինքն փաստացի սա նաև լրացուցիչ միջոց է, լրատվամիջոցին եթե ցանկանում է օգտվել այդ աղբյուրներից, հատկապես այն հետաքննող լրատվամիջոցները, իրենք պետք է պարզապես հաշվառվեին։ Դրամական մասով շատ է, մեծ է պահանջը, այդու նաև հասարակական կազմակերպությունները, այո, որ թափանցիկություն պետք է լինի եւ չբացահայտվելու դեպքում ավելի խիստ պատիժ պետք է սահմանվի, որտեղ ես էլ եմ կարծում, որ ամեն դեպքում, եթե լրատվամիջոցը առավոտից իրիկուն, հա, այսպես քննադատում է իշխանությանը, ասել աստո լավ է անում, բայց օրինակ ընթերցողը իմ խորին համոզման պետք է իմանա, թե այս լրատվամիջոցը ումն է, ում է պատկանում, ում հետ է փոխկապակցված կամ առնվազն թե որտեղից է գալիս նրա ֆինանսավորումը։ Գովազդներից է գալիս, շատ դավթողների գովազդներից այսքան ֆինանսավորում ունեն։ Բայց պետք է ցույց տա։ Բայց պետք է ցույց տա։ Իհարկե օրենքով մենք ունենք որոշակի արգելքներ, հա, կուսակցություններին կամ այլ պաշտոնյաներին, որոնք օրենքի ուժով չեն կարող ունենալ լրատվամիջոց, ֆինանսավորել որևէ լրատվամիջոցին, եւ այս դեպքում հենց շատ կարեւոր է, այո, որ լրատվամիջոցները իրենք թափանցիկ աշխատեն։ Կա այդ տարբերակը, նաեւ ասում եմ, հասարակական կազմակերպությունների կողմից եղել է առաջարկ հստացնել այդ պահանջները, որպեսզի լրատվամիջոցները իսկապես թափանցիկ գործեն, որպեսզի քաղաքացին կարդա որևէ լրատվամիջոցից լուր, ինքը նախ եւ առաջ պետք է իմանա, թե սա հատկապես ու ֆինանսավորմամբ է գործում այս լրատվամիջոցը, որովհետեւ դա արդեն ընթերցողի մոտ կտա այդ օբյեկտիվ իրականությունը ավելի լավ ընկալելու հնարավորություն, որովհետև եթե ես իմանամ, որ այս լրատվամիջոցը կոնկրետ ֆինանսավորվում է այս անհատի, այս ուժի կողմից, բնականաբար ես կարող եմ արդեն այսպես կուրորեն չհավատալ իր գրած նորությանը կուրորեն չհավատալ, հատկապես եթե այդ տեղեկատվությունը լուրը վերաբերում է այդ ուժին, հակադիր մեկ այլ ուժի։ Կամ ենթադրել, թե քամին ողողությամբ է։ Այո, կամ ենթադրել։ Թեև ես վստահ եմ, որ այսօր մեր քաղաքացիները շատ լավ գիտակցում են, թե արկա լրատամիջոցները, որը որտեղից է ֆինանսավորվում, որը ստեղությանում է պատկանում, թիկունքում ովքեր են կանգնած, գաղտնիք չէ, եթե մի լրատամիջոց տեղակայված օրինակ կուսակցության ներքնահարկում։ Ավելի լավ չի տեղեկանալ, քան ենթադրել։ Չէ, բնականաբար ավելի լավ է, ես ուզում եմ ասել պարզապես, որ կարծում եմ, որ բնակչության զգալի մասը արդեն գիտի, թե
տվյալ լրատվամիջոցը ում է պատկանում, բայց այն մյուս մասն է, որ չգիտի, այո, դա կարծում եմ պետք է ավելի թափանցիկ լինել։ Մոտեցում էր արդեն տարբեր է, թե ինչպես դա պետք է լինի, պարզապես իր այսպես հաշվետվություններով, թե օրինակ ինչպես տպագիր մամուլում այդ վերջին էջում միշտ գրում է, ով է պատասխանատու, ում կողմից է տպագրվել, հրատարակվել, այս դեպքում էլ միգուցե չգիտեմ, կայքերում միշտ պարտադիր պետք է գրված լինի։ Պարոն Գաբրիելյան, ձեր կարծիքով մամուլը նպաստում է ատելության խոսքի տարածմանը, որը չեք ասի, որ չկա։ Ցավոք սրտի, այո, նպաստում է։ Գիտեք, ինձ համար օրինակ ես երկար ժամանակահատվածով աշխատելով ուղիղ եթերներում միշտ գիտակցում էի, լավ, եթե ուղիղ եթերում էին որևէ ատելության խոսք, վիրավորանք կամ զրպարտություն հնչում, այդ պահին դու գիտակցում ես, որ դու անկարող ես, որովհետև դու աշխատում ես օնլայն ռեժիմում, դու չես կարող պարզապես կռահել, թե հաջորդ քո զրուցակցի հաջորդ բառը արդյոք չի լինելու վիրավորանք։ Իհարկե ավելի այսպես հա ճանաչված մարդկանց դեպքում դու այսպես ունես այդ ներքին վստահությունը, որ այս մարդում վստահ ես, որ ինքը եթերում չի հայհոյելու կամ որևէ անձի նկատմամբ ատելության խոսք չի հնչեցնելու, բայց երբեմն երբ այսպես ուղի եթերում ես աշխատում, հատկապես ցույցեր ես լուսաբանում եւ այլն եւ այլն, այդտեղ պարզապես անզոր ես դու կռահել կլինի վիրավորանք թե ոչ։ Մեկ այլ բանը, երբ օրինակ ես տեստում եմ, որ ոչ ուղիղ եթերում, հետագայում արդեն, այսպես թողարկված եթերներում ես տեստում եմ ակնհայտ վիրավորանք, տեստում եմ ակնհայտ այսպես ատելության խոսք եւ այդ պահին միշտ ինձ հարց եմ տալիս, ասում լավ, երբ օրինակ ձայնագրվել եւ ավարտվել է լրատվամիջոցը, խմբագիրը չի նկատել, որ արդյոք այս արտահայտությունը ինքը փաստորեն դարձել է լրատվամիջոցը գործիք, որ տվյալ անձը որևէ երրորդ անձի նկատմամբ այսպես վիրավորանք արտահայտի։ Դուք fake news-երի մասին խոսեցիք, fake news-երի դեմ տարբեր հարթակներ են ստեղծվել, որոնք իրենց հերթին են այսպես ասած հանդես գալիս fake news-երով կեղծապատերակատությամբ։ Այս երևույթի դեմ, հատկապես այս երևույթի դեմ պայքարի ի՞նչ տարբերակ եք պատկերացնում։ Անկեղծ ասած շատ բարդ է, որովհետև մենք օրինակ գիտենք, որ ավելի կոշտ մեթոդներ կիրառում է օրինակ Ռուսաստանի Դաշնությունում որոշակի կայքեր արգելափակելով, բայց դա այս դարում ֆիզիկապես էլ անհնարին է, որովհետև կան տարբեր այսպես, հա, այսպես հակերային համակարգեր, որ լավ, եթե օրինակ Հայաստանի Հանրապետությունում դու արգելես այսիշ դոմեյնով մուտքը, կան որոշակի այլ համակարգեր, որ դու կարող ես պարզապես մուտք գործել, այդ համակարգով մտնել տվյալ կայքը եւ կարդալ։ Հետևաբար ինքը շատ բարդ է, շատ ասում եմ, շատ բարդ է, ես կարծում եմ, ես նորից գալիս եմ իմ մտքին, որ դրա դեմ լավագույն միջոցը հնարավորինս շատ խոսել, հնարավորինս շատ արտահայտվել եւ կրկնակի ավել աշխատանք կատարել եւ ցույց տալ արդյունք, որովհետեւ եթե քաղաքացին իր հեռախոսում կարդում է մի ինֆորմացիա եւ այսպես այդ հեռախոսը արդեն արգելափակ անելով ինքը քայլում է իրական կյանքում եւ տեսնում է այլ բան, բնականաբար արդեն այստեղի գրածը իր համար զրոյական արժեք է ունենում։ Դրա համար մենք իրականությունը պետք է աշխատենք փոխել, կրկնակի երանդով աշխատել, որպեսզի այդ fake news-ը ինքը, եթե ինքը չունենա պահանջարկ, ինքը չի գոյատևի։ Ինքը ունի, չէ՞, այս պայդրությամբ որոնք պահանջարկ։ Եթե չունենար, բնականաբար այդպես ընկի նման չէին աճի։ Ուրեմն կա դրա պահանջարկը, ցավոք սրտի կա դրա պահանջարկը, ցավոք սրտի այդտեղ լինում են լուրջ ֆինանսական ներդրումներ, այդ իրենց ավել դիտումները ապահովում են իրենց լրացուցիչ գովազներ եւ այլն եւ այլն, եւ փաստացի ստացվում է, որ հասարակությունը այսօր դրա պահանջարկը ցավոք սրտի ունի։ Ձեր շնորհակալություն, պարոն Գաբրիելյան։ Հիշեցնեմ, որ զրուցում էինք ազգային ժողովի ընկալ խմբակցության անդամ Սիսակ Գաբրիելյանի հետ։ Լրատվամիջոցների օրենսդրության խնդիրները։ Հայաստանի Հանրապետության զանգվածային լրատվության մասին օրենքը մշակվել եւ ընդունվել է 2003 թվականին, երբ էլեկտրոնային լրատվամիջոցները դեռ նոր էին ստեղծվում։ Իսկ ինֆորմացիայի ազդեցության ու արդիականության ժամկետներն էապես ավելի երկար էին։ Վերջին 15 տարում նշանակալիորեն փոխվել են տեղեկատվության տարածման թե արագությունը, թե դրամաբանությունը եւ թե մեխանիզմները։ 2019 թվականի հուլիսին իրազեկ քաղաքացիների միավորման պատվիրած սոցիալական հարցման համաձայն հայաստանցիների կարծիքի ձևավորման վրա ազդող տեղեկատվության հիմնական աղբյուրը համացանցն է։ Համացանցում գործում են բազմաթիվ լրատվական կայքեր, որոնցում նշված չէ, թե ով է դրա հիմնադիրը կամ սեփականատերը։ Արդյունքում, եթե այդ կայքերը որևէ մեկի մասին զրպարտություն հրապարակեն կամ խախտեն այլ լրատվամիջոցների հեղինակային իրավունքը, չկա դրանց պատասխանատվության ենթարկելու որևէ միջոց։ Այդ կայքերի հետևում կանգնած մարդիկ փաստացի կարողանում են խախտել Հայաստանի օրենսդրությունը, մնալով անպատիժ։
Ավելին, անգամ այն կայքերի պարագայում, որտեղ կա տեղեկատվություն հիմնադիրների մասին, միևնույն է, թափանցիկությունը մնում է շատ ցածր և ընթերցողը չի կարողանում իմանալ, թե ովքեր են այդ կայքերի իրական սեփականատերերն ու ովքեր են ֆինանսավորում դրանց գործունեությունը։ Եվ նույնիսկ այն դեպքում, երբ պարզ է, թե որ լրատվամիջոցն է տարածել զրպարտությունը կամ ապատեղեկատվությունը, հերքման պահանջով դատական գործը կարող է տևել ամիսներ ու տարիներ։ Եվ այդ ընթացքում կեղծ տեղեկատվությունը կարող է այնքան տարածվել, որ նույնիսկ դատարանում հերքվելու դեպքում հանրության միայն մի փոքր մասը կիմանա, որ այդ տեղեկատվությունը կեղծ է։ Այս և այլ խնդիրների լուծման նպատակով անհրաժեշտ է կատարել հետևյալ օրենսդրական փոփոխությունները։ Հստակեցնել զանգվածային լրատվամիջոց եզրույթը և դրանից տարանջատել սոցցանցերում մարդկանց անձնական էջերն ու բլոգերը։ ԶԼՄ-ների համար նախատեսված իրավունքներից ու արտոնություններից կարող են օգտվել միայն այն լրատվամիջոցները, որոնց կայքերում նշված են հիմնադրի մասին անհրաժեշտ տվյալները, առնվազն անունը, հասցեն և ֆինանսավորման աղբյուրները։ Ամրագրել, որ լրատվամիջոցները պետք է հրապարակեն իրենց գումարտվող բոլոր անձանց ու կազմակերպությունների անունները, իսկ այն հրապարակումները, որոնք կատարվել են պատվերով, պետք է պարունակեն այդ մասին նշում։ Ընդ որում, այս կարգավորման խախտման համար պետք է սահմանվի հստակ պատասխանատվություն։ Քաղաքացիական դատավարությամբ սահմանել հերքման, զրպարտության և վիրավորանքի հետ կապված դատական գործերի քննության հատուկ կարճ ժամկետներ, որպեսզի ապատեղեկատվության հաստատման դեպքում դատարանը շատ կարճ ժամկետում պարտավորեցնի լրատվամիջոցին հերքել այն։ Խնդիրը սակայն միայն օրենսդրական չէ։ Պետությունը պետք է քաղաքականության տարբեր ուղություններով աջակցի մեդիագրագիտության խթանմանը և այնպիսի միջավայրի ձևավորմանը, որը կնպաստի ֆինանսապես կայուն, անկախ լրատվամիջոցների կայացմանը։